Ճիշտ ասած, այս օրերին երկրագնդի վրա երևի թե չկա մի հայ, որի մտորումների, անհանգստությունների ցավի կիզակետը Երևանյան դեպքերը չլինեն։ Եվ այսօր, հարգելի բարեկամներ, անհնար է ջայլա մի քաղաքականություն վարել, թե իբր ոչինչ չենք նկատում, և թեկուս մեր այս հանդիպման շրջանակներում չխոսել այդ մասին, պարզապես անհնար է։ Այն իրադարձությունները, որոնք այսօր մեզ ուզում են, ի վերջո ունեն իրենց խորքային պատճառները։ Հենց այնպես չի լինում։ Ապրիլյան դեպքերը մենք դիտարկեցինք ցավով, սպասումներով, հաղթանակի ձգտմամբ, կորուստների ափսոսանքով, վրդովմունքով, բայց այնուամենայնիվ պետք է գիտակցել նաև, որ ապրիլյան դեպքերից հետո Հայաստանը այլևս մինչ ապրիլյան Հայաստանը չէ։ Հանրությունը և նրանք, հանրության լավագույն մասը, ովքեր իրենց հոգու կանչով, հայրենասիրությամբ գնում էին պաշտպանելու հայրենիքը, եկան և դեմ առան այնպիսի մի փաստերի, որոնք կային, որոնք այս կամ այն չափով էլ մեզ ուզում էին, սակայն դրանց ահագնացումը ի վերջո չէինք զգացել, չէինք տեսել։ Միանշանակ պատասխան տալ այս ամենին անհնար է, ոչ թե դժվար է, այլ անհնար է, որովհետև նմանօրինակ երևույթները և հայրենասեր մի խումբ, ովքեր այրունով պաշտպանել են այս հայրենիքը, հերոսության չափի անվանումներ են, անուններ ունեն, հանկարծ զինված գրավում են ոստիկանական գնդի տարածքը և իրենց անհնազանդությունն են հայտնում իշխանություններին։ Դա իրապես դեռ ամիսներ են տևելու, որպեսզի մենք կարողանանք խորապես վերլուծել լավն ու վատը, սխալն ու ճիշտը և այլն։ Սակայն այսօր իսկ այս իրադարձությունների կիզակետում, երբ որ փորձում ենք սառը դատել և նայել իրերի վիճակին, ակամա մենք մեզ հարց ենք տալիս, լավ, այս պետությունը, որ ուներ ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, որ այդ ծառայությունները ձերբակալել էին Ժիրայր Սեփիլյանին անօրինական զենք կրելու համար, ինչ է, չկար այն հետախուզությունը, այն մեթոդները, որ իրենց աչքի առաջ, իրենց քթի տակ մի ամբողջ վաշտ զինված էր։ Միթե նրանք ահազանգ չունեին, միթե նրանք պատրաստ չէին դրան։ Եվ արդյոք նրանց մեղադրելու խոսքեր մենք այսօր գտնում ենք, թե ոչ։ Ինչա, նրանց մեղադրությունը, նրանց մեղադրելը սոսկ մի բանում եմ ես տեսնում, որ այնուամենայնիվ նման ձևով իշխանապողություն չի լինում, որքան էլ ցավալի լինի, թե ուրախալի, այո, ժողովրդին կողմից իշխանել նրանք ընդունվեն կամ չընդունվեն, նման ձևով իշխանապողություն չի լինում։ Հետևանքը լինելու է աստվածչանի արյունահաղորդությունը։ Բայց այսօրվա այն մեթոդները, որով փորձում են ճնշել զինյալներին նրանց կամքը, որոնցով փորձում են ճնշել նրանց սատարող ոչ քիչ թվով մարդկանց, պարզապես անընդունելի է։ Տարիներ առաջ, երբ որ Ղարաբաղյան շարժման օրերին հարթակից նաև ես էի Ղարաբաղի միացումը պահանջում, Վանաձոր քաղաքի ոստիկանապետը մի հրաշալի մարդ, մի ազնվագույն իսկապես ծառայող ու հայրենասեր Աշոտ Հովսեփյանը իր ծառայակիցների հետ բնական է հսկում էր այդ հարթակը։ Եվ պահ ընտրելով մոտեցա նրան, ասացի, ընկեր Հովսեփյան, լավ, հանկարծ ու հրաման ստանաք, որ պետք է ժողովրդին ուժով, զենքով, մահակներով ծրել, դուք կատարելու եք այդ հրամանը, խփելու եք մեզ։ Նա հուզվեց իմ հարցից, բարկացած ինձ վրա, ասաց, գենա միտինգը տարա, հա, Աշոտն իր ժողովրդի վրա զենք բարձրացնողը չի, այդպիսի հրաման լինի կգամ կողքիդ կկանգնեմ։ Ահա որ անարխիկ վիճակ է, երբ որ ծեր կանանց, մանկամարտ աղջիկներին, երիտասարդներին առանց որևէ իրավական հիմքի հավաքում են, պարզապես հավաքում են, և հոտի պես լցնում
ինչ որ մի զորամասից սպորտ դարլիճ, այն էլ տևական ժամանակով։ Հարգելի բարեկամներ, այդպեսի մեթոդներ չեն կիրառում, սա 21-րդ դարն է։ Ես չեմ խոսում, երբ որ ոչ մի իրավական հիմք չկան հասնելու համար։ Անձամբ ես միշտ ոստիկանությանը հարգել եմ։ Նրանք այն քաջարի տղաներն են, որ առաջինը գնացին եւ ընդունեցին թշնամու կրակը իրենց կրծքի վրա պաշտպանելու հայրենիքը, մինչեւ որ խմբեր կազմավորվեցին զինված։ Նրանք են, որ գողերից, ավազակներից մեզ պաշտպանում են, իրավապաշտպաններ են, եւ այդ հարգանքը չի փակվելու, այն վաստակը, որ նրանք ունեցել են։ Բայց ահա եկել է մի պահ, որ ոստիկանական հրամանակազմը ինքը խաղում է իր իսկ հեղինակության հետ։ Սա աբսուրդ է, եւ ընդհանրապես մեր կյանքում աբսուրդներ շատ կան։ Ինչպես կարելի նման ձևով արվել մարդկանց հետ, ինչպես կարելի առանց հիմքի? Ծիծաղելի է, որ Լևոն Բարսեղյանի մոտ այսքան դանակ են հայտնաբերել եւ զենք համարելով ձերբակալում են նրան։ Դուք պատկերացնում եք, Լևոն Բարսեղյանը այսքան դանակով գնացել էր պաշտպանելու 30 զինյալների, ովքեր կալաշնիկով, ավտոմատով եւ հրազենով էին զինված։ Միթե սա աբսուրդ չէ։ Պայքարելու մեթոդներն էլ պետք է խելամիտ լինեն եւ անպայման մարդասիրական լինեն, որպեսզի ժողովուրդը հասկանա։ Եվ ընդհանրապես հարց է առաջանում. ահաբեկիչ են արդյոք նրանք։ Միայն ռուսական զլմ-ներն են ասում նրանց ահաբեկիչ են։ Աշխարհի ոչ մի լրատվամիջոց այդ տղաների մասին այդ բառը չի օգտագործում։ Եվ նույնիսկ երկրի նախագահան զինվածների խումբ անվանեց նրանց, եւ ոչ թե ահաբեկիչ։ Ահաբեկիչներին ժողովուրդը չի սատարում։ Կենթանի պատ չի կազմում նրանց ու ոստիկանների միջև։ Ահաբեկիչներին հատ չեն հասցնում։ Ահաբեկիչները լրագրողներ չեն ընդունում։ Վերջապես զոհված, ցավալիորեն, խիստ ցավալի էր զոհված ոստիկանի դեպքը, պատվո համազարգ ահաբեկիչը չի տալիս ու չի խոնարհում նրա հիշատակի առջև։ Սա միանշանակ չի դիտվում որպես ահաբեկչություն, նամանավանդ որ ահաբեկիչը դա քրեական արդեն մեղադրանք է, եւ նրանց կարող ենք անվանել ահաբեկիչ միայն այն ժամանակ, երբ որ դատարանն է իր վճռով, ի վերջո դա հաստատում։ Հետաքրքիր բաներ են կատարում։ Ինձ համար շատ անսպասելի էր, որպես դրամատուրգի, երբ որ նայում եմ այս գործողությունների ընթացքին, նույնիսկ Հոլիվուդի ամենաուշեղ սցենարիստները գործողությունները զարգացնելու այդ ձևը կարող է չհայտնաբերեին, որ ինչ որ մեկը, Արթուր Սարգսյան անունով, սննդով բարձած իր սեփական մեքենան ճեղքում եւ օգնության է հասնում պաշարվածներին։ Ինչ մնաց բժիշկների կալանումը, ես մի քիչ այսօր ելույթ ունեցողներին, թե գիտեք դուք, բժիշկներին պատանդ եք վերցրել եւ այլն, այնուամենայնիվ համաձայն չեմ նրանց հետ եւ գտնում եմ, որ սարկովի է դա։ Նախ այդ բժիշկը, եթե մի քիչ, այսպես ասած, Թասիբ ունենար, ինքը կասեր, որ ինքնական մնում է, որովհետև բժշկի պարտականության մեջ մտնում է հիվանդին չլքելը։ Այս բոլոր ասասներս ամենևին չեն նշանակում, եւ դա վախից չէ կամ ինքնապավագրումից չէ, որ ասում եմ, թե ես արդարացնում եմ նման զինված ելքը մեր երկրում տեղի ունեցող եւ տեղի ունեցած բոլոր ձախողումների, բոլոր մեր նվաստացումների, սոցիալական այս վիճակի համար։ Ամենևին ոչ, այո, ես գտնում եմ, որքան էլ ինձ ոմանք կփորձեն քարկոծել, ասել, որ նման ձևով այնուամենայնիվ հեղափոխություն չի լինում։ Լինում է քաղաքական ձևով, իսկ քաղաքական ձև չէ, քաղաքական պայքարի այնուամենայնիվ ձևին չի տեղավորվում։ Հետաքրքիր է, որ այսօր այս բոլոր իրադարձություններում ոմանք անմիջապես փորձում են դիվիդենդներ շահել։ Նույնիսկ որոշ կազմակերպություններ իրենց ռեկլամները, գովազները, երբ որ սոցցանցերում դնում են, արդեն բռուսկված այսպես բազուկներ, թվում է, թե պետք է բացես այդ էջը, կարդաս իրադարձության մասին, եւ պարզվում է, որ գովազնում են ինչ-որ մի վառարան, որ գիտեք, այդ վառարանները հեղափոխություն են անում մեր կենցաղում, ինչ-որ մեկը իր, չգիտեմ, ներքնազգեստները, արտադրած ներքնազգեստներն է ռեկլամում։ Դա դեռ ցավի մի կողմն է։ Մյուս կողմն այն է, որ արժեքների կորուստը բերում է նրան, որ մտավորականությանն են քարկոցում։ Այս օրերին, երբ որ դժգոհություններ կան,
եւ աղերսներ կան մտավորականության նկատմամբ, այդ մտավորականը գլուխը որ կարող տա, արժեքներ են թողել, հեղինակություններ են թողել, մեր կյանքի մասին է խոսքը, որ այսօր մտավորականը կան իր խոսնասի, եւ միթե դուք կարծում եք կամ մի մտավորական, ով չի ուզում ճշմարտությունը ճչալ եւ ասի, կամ բաներ, որոնք գոնե մտավորականը ինքը մարդիկ չէ, ոչ ազատամարտիկ է, եթե իհարկե իրապես հայրենիքի կոչով չի եղել այդ բանում, եւ քաղաքական գործիչ չէ, նա իր հեղինակության պետք է հանդարտության տանի նրանց, այնահաղությունից խուսափելու կոչեր անի, այլ բան է գուցե այդ կոչի մեջ միակողման է լինում, կամ մի քիչ որոշ գրասենյակներում հղկվում է նրանց խոսքը, բայց չպետք է ի վերջո գետնին հարվածացնել մարդկանց, չպետք է փախարակել։ Ինչ զարմացնում է մեկ այլ բան, այն ամբոխավարական մոտեցումը, որ քարկոցում են այսօր հերոս ես, վաղը դառնում ես դավաճան, սկսած Վիտալի Բալասանյանից, վերջացած մտավորականությամբ կամ այն, այսինքն ինչ որ մեկի քիմքին չի գալիս քո ասածը, ամիջապես սկսում է քեզ փախարակել, եւ արի տես որ որոշ տակ գլուխներ էլ ունենում են իրենց անմիջական արձագանքը դրան, դա երևի դա էլ է սպասելի, ինձ համար նույնիսկ անսպասելի չի այն, որ որտեղ են մեր այսպես կոչված ժողովրդի ընտրալները, ուր են նրանք, ինչու չեն գալիս մի հատ ժողով իրենց ընտրած ժողովրդի կողքին կանգնում, ոչ եմ ասում բողոքեն, պաշտպանեն զինյալներին, պատկազմեն ժողովրդի եւ այդ մարդկանց միջև, թույլ չտան որ իրենց ընտրողին առանց հիմքերի տանեն, ձերբակալեն կամ բերման ենթարկել, որտեղ են այդ լվիկները, ճոյտերը, ես ինչ գիտեմ այդ թոխմախները, չէ որ բոլորիս էլ պարզ է, որ ձեր եւ ձեր նմանների պատճառով է հեղինակազրկվել այսօր հանրապետական կուսակցությունը, Նժդեհի գաղափարախոսությունը դավանող կուսակցությունը, Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարգարյանի կուսակցությունը, ինչու դուք այնպես արեցիք, այդքան կարողացաք արմատակալել այդ կուսակցության մեջ, որ դեռևս անթամագրված ազնիվ մարդիկ այդ կուսակցության չեն կարողանում ձեզանից ձերբ ազատվել, միթե կարելի էր մի ամբողջ կուսակցություն այդպես հեղինակազրկել մարդկանց աչքին, ի վերջո նրանք ո՞ր ժողովրդի ընտրյալներն են, այն երիտասարդ ոստիկանների, որոնց հայացքում ես տեսնում եմ արդեն ինչ-որ տատանումներ, նրանք ի վերջո այս գործազրկության դարում իրենց ծառայական պարտն են կատարում, հրամանն են կատարում, ես այդ երիտասարդներին այդքան էլ չեմ մեղադրում, իհարկե նրանց մեջ կան այնպիսիները, որոնք իծանես սադիստներ են, նրանց համար հենց այդպիսի պահ կար, դա էլ եմ հասկանում, բայց չեմ հասկանում որ կարող է ասենք քո երկրի գիտությունների ակադեմիայի պրեզիդենտը, նախագահը երկիրդ անվանի քոսոտ, հաջորդ օրը նորից վերընտրվի այդ ակադեմիայի նախագահ, բայց հիմա թող փորձի մտավորականներից մեկը, մտավորականներին մի կողմ թողնենք, ոստիկաններից մեկը ինչ որ մեկին քոսոտ բառն ասի բարձրաձայն, անմիջապես կդառնա ռումբ, մենք ահա թե որտեղ է բարի կշռույթը, չենք հասկանում, չենք կարողանում եւ երբեմն տարերայնության ենք տանում, եւ ահա այս տարերայնությունն է, որ ինձ բավականին երկուղի մեջ է գցում, եւ որ տեսնում ես հոգեորականները պահ են մտել, պարզապես պահ են մտել, եւ համոզում ես որ այն խաչը որ նրանք կրում են իրենց կրծքին, նրանց համար սոսկ սովորական փայփլուն բրոշկա է, եւ ոչ թե հավատքի այն սիմվոլը, որով իրենց հոտին պետք է առաջնորդել, որտեղ է կաթողիկոսը, ամենա հանցագործ մարդուն անգամ, երբ որ գնդակահարում են կամ կախաղան են հանում, նրա մոտ հոգևորական են տանում, ինչու չեն գալիս նրանք կանգնում ժողովրդի եւ զինյալների մեջ, ինչու չեն կարողանում հաշտության եզրեր գտնել, էլի եմ կրկնում, ոչ թե հանուն հեղափոխության, այլ արյունահեղություն չլինի, ի վերջո բավ է մենք տեսանք եւ արյուն եւ արցունք եւ զրկանք, եւ դեռ հայտնի էլ չէ մինչեւ երբ պետք է կարողանանք դա կրել, ինչքան կարող է նյարդերը դիմանալ, խոսքեր չեմ գտնում ասելու նաեւ մեր կառավարող այրերին, բոլորը պահմտած սպասում են, նախագահը կասի լավ է,
իրենք կշարունակեն։ Կասի վատ է, անմիջապես կարցականք են։ Մենք այդպիսի դեպքերի վերջ ունենք։ Սպասում են։ Սպասում են իրենց տեղը ապահովված լինելու համար ի վերջո։ Հարգելի բարեկամներ, այո, պրոբլեմները շատ են, այս միջադեպը, ախր միջադեպ բառը ասում եմ եւ մտածում, սա միջադեպը չի, սա ցասումնալից մի ահավոր իրավիճակ է, որ մարդ ինքն էլ չի գլխի ընկնում, թե ինչի է տանելու այս ամենը։ Այնուամենայնիվ, այս իրադարձությունները բերում են, նորից շեշտադրում են այն պրոբլեմները, որոնք կան մեր երկրում, այն թալանը, այն կոռուպցիան, որի դեմ ձևական պայքար է մղվում, որ մենք չենք կարողանում հաղթահարել։ Եվ կուսենայի ավարտել խոսքս մի պատմությամբ։ Տարիներ առաջ մեր քաղաքացիներից մեկը եկել էր ինձ մոտ և պատմեց, թե ինչպես փոքր էր ինքը ստալինյան ռեժիմի ժամանակ եկել էին հորը աքսորելու։ Հայրը երկար, շատ երկար, երևի թե մի կես ժամ դողացող մատներով անընդհատ սկսել է կապել կոշիկների քուղը։ Զինվորականներից մեկն ասել է, ձևեր է թափում, առաջ ընկի գնա, հրամանատարը թույլ չտվել, որովհետև այդ մարդը քուղը կապելով անընդհատ հատ-հատ հոնքերի տակից սկսել է նայել իր հարազատներին, մտովի մնաց բարով է ասել նրանց, և առաջ ընկնելով ասեմ, չի էլ վերադարձել աքսորավայրից։ Հետաքրքիր միջադեպ է։ Անցած շաբաթ օրը Վանաձորի գլխավոր պողոտայով քայլելիս հանկարծ Արցախ բուրակում շեշտում եմ, կանգառի մոտ տեսա կանգնած է այն ավտոբուսը, որով մարդիկ արտագաղթում են։ Սովորաբար այդ ավտոբուսը այդտեղ չի կանգնում, ավելի հետ է կանգնում, բայց պարզվեց, որ մի երեխա ավտոբուսից մորը խնդրել է, ցայտաղբյուրը տեսնելով, մորը խնդրել է, թե ջուր եմ ուզում խմել։ Այդ փոքրիկը այսպես ցայտաղբյուրը գրկած շուրթերը հպել էր ջրին ու չեր պոկում, չեր էլ խմում, պարզապես չեր պոկում, մայրն ասում էր կշտացար, գլխով բացասական շարժում էր, ով ասում էր չէ, չկշտացա, ու էլի շարունակում էր, և այնքան մինչև մոր համբերությունը հատավ, ասավ, ախր ձևեր է թափում, չի ուզում գա, ձև է գտել, որ չգա։ Մի կողմի ձևեր է թափել այն մարդը, այսպես ասենք, ով իր քուղերն էր կապում, մյուս կողմից այս փոքրիկը, որ իր ներքին սիրով, համոզմունքով չի էր ուզում լքել երգիրը։ Ուր են գնում մենք, այս անհայտությունը ի վերջո, ուր է տանելու մեզ։ Աղոթենք ասում, որ այունայողություն չլինի, աղոթենք, որ արդարադատություն լինի այդ զինյալ խմբի նկատմամբ, ովքեր ի վերջո հայրենատյա չեն, նրանք մահապարտներ են հանուն հայրենիքի։ Աղոթենք, որ ոչ մի ոստիկան չվնասվի կամ չզողվի, բոլորն էլ մերն են, մեր արյունից են, և աղոթենք, որ չունենանք այնպիսի մանուկներ, ովքեր չուզենալով գնալու անթաշ շուրթերը չհպեն այդ ցայտաղբյուրի ջրին, իսկ դրան հասնելու համար ի վերջո խելամիտ քայլեր են պետք, խելամիտ նախաձեռնումներ են պետք, այդ նախաձեռնումները, քայլերը մենք ձեզ հետ միասին սպասում ենք մեր ղեկավարներից, եթե իհարկե նրանք ցանկանում են փոխել այս երկիրը դեպի լավը, դարձնել 21-րդ դարի երկիր, ոչ թե միջնադար, ոչ թե անարխիկ մի վիճակ, որում արդեն իրապես համբերության բաժակը լցվում է։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։